Հունիսի 21-ին ժամը 20:30-ի սահմաններում քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները իրացնելով հետախուզվողի գտնվելու վայրի մասին օպերատիվ տվյալները Երևանի Մարգարյան փողոցի շենքերից մեկում հայտնաբերեցին ու ոստիկանության նոր-նորքի բաժին բերման ենթարկեցին Մարիաքաղաքի Կոնդի փողոցի 34-ամյա մի բնակչի։ Նա հունվարի 7-ից հետախուզվում էր ապօրինիտ հմրաշրջանառության մեղադրանքով, խափանման միջոցը՝ կալանք։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Աշտարակի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Փարպի գյուղի բնակիչ 51-ամյա տղամարդը ապօրինի ձեռք է բերել զենք, որը պահում է տանը։ Հարուցվեց քրեական գործ։ Դատարանի որոշմամբ տղամարդու տանը կատարվեց խուզարկություն։ Տան տարբեր տեղերից հայտնաբերվեց ընդհանուր մոտ 54 գրամ չորացված, մանրացված մարիխուանայի նմանվող զանգված։ Տանտերը հայտնեց, որ կանեփը վայրաճ թփերից հավաքել է անձամբ իր օգտագործման համար, իսկ նրա որդին ինքնակամ ներկայացրեց առանց փաստաթղթերի գազային ատրճանակ, հայտնելով, որ այն ձեռք է բերել տարիներ առաջ, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տվյալներ էին ստացել, որ Էջմիածին քաղաքի Մանուշյան փողոցի 41-ամյա մի բնակիչ ապօրինի թմրանյութ է պահում և օգտագործում։ Տեղեկություններն իրացվեցին հունիսի 21-ին։ Քրեական հետախույզները կասկածվողին իրենց փողոցից բերման ենթարկեցին բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեցին փայլաթիթեղյա փաթեթներ, որոնցից երկուսը լցված էին մեթամֆետամինի նմանվող սպիտակ բյուրեղանման զանգվածներով, իսկ երրորդում հերոինի նմանվող շագանակագույն զանգված կար։ Ըստ 41-ամյա տղամարդու սպիտակ բյուրեղանման զանգվածները կրիստալ, իսկ շագանակագույնը հերոին են։ Ավելի ուշ պարզվեց, որ նա թմրամիջոցները 45,000 դրամով ձեռք էր բերել Մայրաքաղաքում Տելեգրամի միջոցով, նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալներ, որոնք իրացրին Բաղրամյանի բաժնի ոստիկանների հետ համատեղ։ Նրանք մեկնեցին Միասնիկյան գյուղ և դատանի որոշման հիման վրա խուզարկություն կատարեցին գյուղի տներից մեկում։ 56-ամյա տղամարդու հողամասի տարբեր մասերում տեսանելի տեղերում հայտնաբերվեցին կանեփի թփեր։ Տանտերը հայտնեց, որ դրանք անձամբ է աճեցրել իր համար, վերջերս էլ չորացրել և ծխելու միջոցով օգտագործել է։ Հանգամանքները քննությամբ պարզվում են։ Գողության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում որոնվում են տեսագրությունում երևացող անձինք։ Նրանց ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ կենտրոնական բաժին կամ զանգարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Օրերս ոստիկանության կոտայքի մարզային վարչության բաժիններում արձանագրվել է 9 դեպք, մասնավորապես Հրազդանի բաժնի քրեական հետախույզների, համայնքային ոստիկանների և հերթապահ մասի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ բաժնում արձանագրվել են Կալաշնիկովի ինքնաձիգի, թմբուկավոր ատրճանակի և տարբեր տեսակի ռազմամթերքի կամավոր հանձման դեպք։ Ինքնաձիգի ատրճանակի, հրացանի, նռնակների և այլ ռազմամթերքի կամավոր հանձման դեպքեր են արձանագրվել նաև Կոտայքի բաժնում։ Շնորհիվ բաժնի քրեական հետախույզների, համայնքային ոստիկանների, բյուրեղավանի բաժանմունքի ծառայողների և պետական պահպանության գլխավոր վարչության Կոտայքի պահպանության բաժնի ոստիկանների բացատրական աշխատանքի։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ծառայողների ու Չարենցավանի բաժնի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքը, ինչի շնորհիվ 2 տղամարդ Չարենցավանի բաժնում կամավոր հանձնել են թմբուկավոր ատրճանակներ։ Ոստիկանության Նաիրիի բաժնի սպասարկման տարածքում բացատրական աշխատանք են իրականացրել բաժնի և Նոր Հաճնի բաժանմունքի համայնքային ոստիկաններն ու Կոտայքի մարզային վարչության ծառայողները։ Արդյունքը՝ հակատանկային նռնականետի, պայթուցիչով նռնակի և այլ զինամթերքի կամավոր հանձման դեպքեր։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։
Քրիստինե Արուշանյանը ոստիկանության Ավանի բաժանմունքի կողմից որոնվում է որպես հարազատների հետ կապը կորցրած։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Ավանի ստորաբաժանում կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Ոստիկանությունը հայտարարում է ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի բակալավրիատի եւ քոլեջի 2022-2023 թվականների ուսումնական տարվա պետական պատվերի շրջանակներում ընդունելություն։ Ուսման տևողությունը 4 տարի է։ Շրջանավարտներին շնորվում է ոստիկանության լեյտենանտ կոչում եւ նրանք նշանակվում են ոստիկանության համապատասխան ծառայությունների միջին խմբի պաշտոններում։ Ոստիկանության կրթահամալիրի քոլեջը իրականացնում է միջին մասնագիտական կրթական ծրագրով ոստիկանական գործ մասնագիտությամբ ոստիկանության սպավորակավորման պարկա ուսուցման ձևով ուսուցում։ Ուսման տևողությունը 2 տարի է։ Շրջանավարտներին շնորվում է ոստիկանության լեյտենանտ կոչում եւ նրանք նշանակվում են ոստիկանության համապատասխան ծառայություններում տեսուչի պաշտոններում։ Ուսուցումն իրականացվում է պետական պատվերի շրջանակներում անվճար։ Սովորողները համարվում են ոստիկանության ծառայողներ եւ ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն Հայաստանում նվազագույն ամսական աշխատավարձի չափով։ Ուսման համար կարող են դիմել առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության մինչև 35 տարեկան և 160 սանտիմետրից ոչ պակաս հասակ ունեցող այն քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Արական սեռի դիմորդները պետք է անցած լինեն պարտադիր զինվորական ծառայություն կամ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված հիմքերով ազատված լինեն պարտադիր զինվորական ծառայությունից։ Մանրամասն տեղեկություն ների համար զանգահարել 010-77-80-33 հեռախոսահամարով կամ այցելել www.edupolis.am կայք։ Լիուններն ընդունվում են ոստիկանության կրթահամալիրում քաղաք Երևան, Ծովակա Լիսակովի պողոտա 29։ Ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի իրավագիտության ֆակուլտետի 2022-2023 թվականների ուսումնական տարվա ընդունելության համար սահմանվել է իրավագիտություն մասնագիտությամբ բակալավրի կրթական ծրագրով արկա վճարովի ուսուցման 75 տեղ առանց պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ստարկետման իրավունքի։ Ուսման տևողությունը 4 տարի է, կիսամյակային վարձավճարը 300,000 դրամ։ Ընդունելության մրցույթը հաջողությամբ անցած դիմորդների հետ կնքվում է պայմանագիր։ Ուսումնական պլանով նախատեսված ողջ դասընթացը եւ ամփոփիչ ատեստավորումն անցած շրջանավարտներին շնորվում է իրավագիտություն մասնագիտությամբ իրավագիտության բակալավրի աստիճան եւ տրվում պետական նմուշի դիպլոմ։ Բակալավրի կրթական ծրագրով արկա վճարովի ուսուցմամբ կրթահամալիրի ակադեմիայի իրավագիտության ֆակուլտետ ընդունվելու համար կարող են դիմել առնվազն միջնակարգ կրթություն ունեցող անձինք։ Դիմումներն ընդունվում են ոստիկանության կրթահամալիրում քաղաք Երևան, Ծովակա Լիսակովի պողոտա 29։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 010-77-80-33 հեռախոսահամարով կամ այցելել www.edupolis.am կայք։